Բարև ձեզ, հարգելիներս, այսօր ուզում եմ կանխատեսել ձեր ֆինանսական հարցերի համար։ Տեսնենք ում մոտ ինչպիսի խնդիրներ կա ֆինանսի հետ կապված։ Առաջինը, մտապահեք և ես ձեզ կասեմ։ Ահա։ Ասեմ, որ մոտ 1 ամիս է ձեր մոտ կա ֆինանսական լուրջ խնդիրներ, բայց տեսնում եմ, մինչև ամսի 26, 25-ից 26 այդ հատվածում կունենաք շատ մեծ գումարի հոսք, մեծ հաջողություն գումարի հետ կապված և շատ կուրախանաք։ Հատկապես համաստեղության 4 նշաններ, որոնք են այդ նշանները՝ առյուծները, ձկները, խոյերը և եկվորյակները։ Եթե ինչ-որ հարց կառաջանա ձեր մոտ, հարգելիներս, կապված գումարի հետ, կարող եք SMS գրել իմ անձնական հեռախոսահամարով և ես ձեզ կօգնեմ այս հարցին լուծում տալ։ Մի փոքր այս գումարի հետ կապված, մի փոքր փակ է այս ճանապարհը, ժամանակավոր է, ինչպես ոնց որ պաուզա լինի այս ճանապարհի վրա, բայց ես տեսնում եմ խաչը և սրտի տուզը, որոնք որ ձեզ կօգնեն մեծ գումարի հասնեք։ Մեծ գումար ձեռք կբերեք, կունենաք։ Գումարը մի քանի տեսակի, մի քանի տեղից, մի քանի ճանապարհից եկող է։ Կան մարդիկ, որ աշխատավարձն է, կան մարդիկ, որ կողմնակի եկամուտ է, կան մարդիկ, որ սիրելի կողմից է, կան մարդիկ հարազատի կողմից է։ Մի խոսքով, ես տեսնում եմ 4 կողմից գումարների հաջողություններ կլինեն ձեր համար այս ամսում, դեկտեմբեր ամսում։ Շնորհակալություն, լայք դրեք և գրեք կոմենտներում, թե ձեզ ինչն էր հետաքրքիր։